anun hor, yevor tvo, yevo kvuin serpo, amen. Aha takavorat kezibuka, aniga heze nastats ishum avanagin vra. Aysor hayarakelagan yegeretsin sireli avadatsianer, gihishadage yegrort zargazati dona. Անցյալները ցաղազարի եկավ, անցավ եւ ահա բացիկ այսօր Թարցյալ արիտ գունենան երկրորդ ցաղազարդ դոնելու։ Որունդ մեջ են մենք բոլորս գհիշեն Քրիստոսի փառավոր մուտքը Երուսաղեմ քաղաքին մեջ։ Եվ ենակրկրական է, որ Հիսուսի մուտքը Երուսաղեմ քաղաք հաղթական մուտք գոչի։ Եվ հետաքրքրականը անոր համար, որ Հիսուս բադրազմական գարքի մեջ նստելով չէ, որ մտավ Երուսաղեմ, ոչ այլ ցիումը վրա նստած, որ գրնար բանակով բադրազմի քալու դպավորությունը ցկել ժողովրդին վրա, այլ անիգա նստած ավանագիմը վրա, խերջ գենթանիմը վրա, մուտք գործեց Երուսաղեմ քաղաք։ Եվ ավանագին վրա նստիլը, սիրելիներ, խորհրդանշե խաղաղություն եւ հաշտություն։ Հիսուս Քրիստոս գրնոց Սիերու վրա նստած հանագներով, թափորներով Երուսաղեմ մտնել, բայց անորոշեց, որ խաղաղության խորհրդանիշ եւ հաշտության խորհրդանիշ ավանագին վրա նստած մտնել Երուսաղեմ եւ խաղաղություն բերել բոլոր այդ ժողովրդին, ովքեր մեկ շաբաթ ետք անոր խաչիլը ուզեցին։ Հիսուս Երուսաղեմ մտավ հաշտեցնելու համար անոր բնակիչները մեր երկնավոր հոր հետ։ Փարիսեցիները, սակայն որոնք Քրիստոս օրնաբանով ամփոխին գնգերանային, մերժեցին հաշտությունը։ Եվ այսօր ինչ կսորվինք այս բարդքանին։ Մեր մեջ ևս, սիրելիներ, սա գոչված փարիսեցիները հաշտություն խնդրեն, ամենաշխություն ուզեն, եվ նույնիսկ երբ ճշմարտությունը իրենց թեմ անդման կա, իրենց ծիմաց կա ճշմարտությունը, մեկ գոմ դրել և իրենց գիտնալիկեն ետ չեն մտան։ Այսօրվան ավետարանի մեջ, սիրելիներ, Քրիստոս գուքա բոլորիս ինձ մեզ կսյալ սորվեցնել, թե մենք ոչինչ ենք առանց Երբ եմն ցիտենի ոսները գտնենք բրենք անորդի մաց, երբ եմն մեր անշիտ կեղեցիկ հակուսները գանենք իրեն արջեր գտնենք, այդ ինչու համար, մենք բազավես սելագերդության համար է գտնենք։ Այսօր Քրիստոս ուքա սիրելիներ հիշեցնելու, որ նույն այդ մարդիկը, ովքեր ցիտենի ոսները անորդի մաց կլին, նույն այդ մարդիկը, որ իրենց հակուսները, իրենց ճակետները հանեցին, անոր ոտքերում դիմաց փրեցին, նույն այդ ժողովուրդը մեկ շաբաթ ետ խաչը հանեց Քրիստոսին։ Մենք չնմանենք, սիրելիներ, անոնց, ովքեր ցևագերության սիրուն, գուքան մեր աղոթները բարձրացնենք, և չենք գիտեր, թե ինչ կնենք։ Աստված և մարդ հաշտություն չէր կրնար իրականացնել, եթե Քրիստոս իր արյունը չթափեր խաչին վրա, սիրելիներ։ Եթե մեն այս պատկանները, բարդությունները, որ գլսենք, գդխրին, գսենք, թե վայ ինչու համար, մենք կփորձենք լավը լավ, բայց մեր մեջ չարել դան, և կփոխենք մեր ամփոփ ամեն ինչ։ Եդեսնենք, որ մեծ ծրագիր մտա Երուսաղեմ մեջ։
ախոս չկա Քրիստոս դիտի խաչը դիտի թաղը հավատունը մեսի ինչ որ ալաներ ժողովուրդը այդ Քրիստոս իր արակելությունը մի կդարեր եւ դիտի խաչը այս ընդ մեջ են մենք կսորվինք սիրելին է որ մենք ոչ ինչ են աստուծոտի Ուրախություն քրիստոնյա մարդուն զորությունն է նաև։ Մի դխրիկ կսե Քրիստոս։ Ահավասի երկրորդ ցանկազարդն է։ Երկրորդ անգամն է Քրիստոս ուքա մեր թիմաց։ Մեր ներքին Երուսաղեմներում մեջ կմտնե։ Մենք թիմավոր ենք Զայն։ Մենք անոր թիմաց ձումի քանք է վսեի թուն ես դերը։ Թուն դրնաս դրբեն ես ամմեն ես այդի որոթայքե։ ամեն դեպքում չարիք է եկու եւ իմ մեջս մտի փնագիր իմ մեջս երկրորդ անգամ մնա դեր որ գտնեմ քեզ առաջին անգամ ես ընդունեցի քեզ բայց եթե այդ խումբին մասնակցեցա որ խաչ անելը ուզեցի ահասի հիմա դարձյալ եկած դիմացս նորեն ներողանություն Ես ընդունիմ քեզ եւ այս անգամ ոչ թե խաչ հասանալդ ուզեմ այլ այս անգամ իմ ներսից մեկ քնագիրդ ուզեմ դեր եկեք սիրելիներ Հիսուս Երուսաղեմը ներե եւ մտավ Երուսաղեմի սիր համբուսածող Աստծո դաջարը Հոնդեմը դեսավ արևբուրն օրները այս սեղանները թացնելով փարգանալով նման ամբողջ թեման փոխեց ժողովրդի մեջ անոնք անդրադարձան որ դաջարը աղոթքի վայր է եւ այսօր սիրելիներ աստծո հանձնվիլը դժվար բան մնե մեր ուզածեն քիչ մեհերու երթալը շատ դժվար է հանգիստ ընելը մեզի համար ավելի առաջնահերթ է դուն նստիլը Ավելի առաջնահերթ է քան եկեղեցի քաղը այս այսօր մենք երբ շեղած յանքի մեջ երբ ժամանակ սկսեցած թարցյալ արիթ ու դա աստված որ մենք ճիշտ ճանապարհը կրնենք եւ անցածանք մեր սխալ բոլորը սխալական ենք սիրելիներ ես ալ սխալական եմ ամեն օր վստահ եկեք ձեզ մեր ավելի մեղք գործեն։ Այց գիտեն, կաչ գիտեն, որ աստված հայրուր անգամ եվս մեղք որն ես, աստված հոն է, որ կեզ ներ է։ Նույնիսկ խաչ կպարձրացնեն, աստված թարցիալ հոն է, որ խաչեն ինքը գիչնեն և ու ոտկերը կսնեն։ Մենք այս բոլորին հանդերձ սիրով քալեցինք իր հետ, Եթե փոթանան քնած եւ փածված երկրի հրաշքներուն ներքև իր սիրուն բարգեւները բայնեցին անոր հետ սիրով քալեցին եւ գանալի հարսանիքի տարավ մեզ ուր այդ սուղ քինին խմեցինք սիրով քալեցին իր հետ եւ ցիկեններու ոսներով հաղթության օգնություններ եւ մեր սկեսների ոգերուն արջեր տարածելով աստվածային փառքին շուքի երևեն մասեցին Սիրով քալեցին ծանր վերցին։ Եթե վերնադունը բարձրացավ, եւ մեզի համար վերջին ընթրիքը դվավ։ Բայց ինչ ենք։ Մտածեցեք։ Ինչ ենք։ Փախան, եթե դժվարությունը եկավ մեզ։ Վարանեցան, եթե Գեթսեմանի ենթալու, որովհետեւ մեր աչքերին ծանրացումով մահվան քունին չմտնի, չմաքրի։ Ավելին հերուն չքացինք սիրելը, որովհետև չգրցանք սիրով քալել իր երեւեն, երբ խաչը ուսին քողոտակել է։ Այս թարցը, ահավասի ուրիշ արիթմը, որ մենք անդրադառնանք, արթնանք մեր մահակունե, եւ դեսնենք, որ Հիսուս Քրիստոս այս անգամին նստած իշուդի ավանադին վրա
մեր թիմաց, մեր Երուսաղեմին թիմաց եկած, ներս է գործերները, ընդունեցեք անով, եվ իրի տեսնեք, ինչ քաղցր է դերը, եվ ինչ հեզ է, որ ամանագին վրա նստած, ուզե այս անգամ քու ներքին Երուսաղեմը տպել, այս համոզումներով սիրելներ քաջալերին ուրախանալ, արիթ է, արիթ է անդրադառնալ մեր մեղքերին, եվ այս քիզին վրա սիրել մեր դարձ հայտարարությունը ուզեմ անել, որ քիչ երբ անոնք ովքեր պատրաստ են Քրիստոսը ընդունի, քիչ երբ երբ կմոդենակ հաղորդությունը ստանալու, հաղորդությունը ստանալու ծևերը դանցերը, մեկ ծևը օվիդեն երբ, որ ծերտելու սնարգտնեք։ Այս անձյան անգամ թերք մբարահեցավ այստեղ, որ բեկ է անձնակարման կեր հիշենք, երբ կմոդենակ հաղորդությունը ստանալու, այնպես ինչպես Քրիստոս Երուսաղեմ մուտք գործեց, դուք մուտք կգործեք, դաս եղել խորան, ծերտելին կմոդեցնեք, և այդ դստի հաղորդությունը ծերտին վրա դրած, անմիջապես դերանեք կտրեցնեք, չհանեք, ծեր քրբանները չընդունեք, դուն դանելու համար չէ հաղորդություն։ Եգերեցի հերացայնացեք մեր կահանաները շատվան մեջ ուկան ծեղքով հաղորդությունի ուկանացերկան մեջ։ Այստեղ հաղորդություն երբ կստանակ սիրելիներ արեք, ամմիջապես պերանի թրեք և գլեցեք, մի ծանեք, ամմիջապես արեք, գլեցեք և գլեք մեր սկսպունքները, մեր օրենքները եկեցվոր, այնպես իսկպես այսուսպը հաճախ հիշեցնեն, հետը մերն է նաև, որ հիշեցնեն մեր բարեբաշ ավադացիները։ Օրհնյալը լակ, և ասուսո շնորդը միշտ ծերել է լա, այս օրնեն ինչ է հավիտա